Վահագն Ալեքսանյան։ Շնորհակալություն, Ազգային ժողովի մեծարգո փոխնախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի ընդդիմություն։ Արդեն բավականին երկար ժամանակ է, ինչ խոսվում է հայոց պատմություն առարկան Հայաստանի պատմություն վերանվանելու շուրջ, ու այն ինչ տեղի է ունենում հանրային դաշտում, ես կարծում եմ ուղղակի լակմուսի թուղթ է, որովհետև փաստացի ինչ է տեղի ունենում։ Հայաստանում մի շարք քաղաքական, կիսաքաղաքական շրջանակներ պայքարում են Հայաստանի պատմությունը Հայաստանի պատմության անունով ներկայացնելու համար, ներկայացնելու դեմ։ Ինչով է սա պայմանավորված։ Ասում են, առարկան վերանվանելը Հայաստանի պատմություն, դա ապազգային է։ Ֆանտաստիկ է ուղղակի, ժողովուրդ ջան։ Ֆանտաստիկ է ուղղակի։ Հայաստանի անունը, Հայաստան անունը ապազգային է։ Սա գիտեք ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ իրանց պատկերացրած ազգայինը ուղիղ հակասության մեջ է Հայաստանի Հանրապետության հետ։ Ու սա լավագույն ցուցիչն է դրա, ինչի մասին որ արդեն ինչքան ժամանակ է խոսում ենք։ Սա լավագույն ցուցիչն է նրա, որ այս մարդիկ ուղղակի պայքարում են Հայաստանի Հանրապետության դեմ, պայքարում են նրա դեմ, որ Հայաստանը լինի պետություն։ Նրանց պետք է, որպեսզի հայերը լինեն ազգ, չլինեն ժողովուրդ։ Նրանց պետք է, որ այդ ազգը լինի ինչ-որ մի միավորի կազմում, կապ չունի, թե այդ որ մի միավորն է, բայց կարևոր է, որ չլինի անկախ պետություն, որովհետև անկախ պետության մեջ իրանք անելիք չունեն, որովհետև անկախ պետության մեջ հայապահպանման համար փողեր ստանալ պետք չի։ Սա անկախ պետությունն է, Հայաստանի Հանրապետությունն է։ Ինչ հայապահպանման մասին է խոսքը։ Հայաստանի Հանրապետության դեմ այս արշավը իրականում, ես կարծում եմ, շատ լավ ցուցիչ է։ Ու ես այո պնդում եմ, որ այդ առարկայի անվանման, վերանվանման դեմ այս պայքարը ունի խորքային շատ կարևոր նպատակ՝ պայքարել Հայաստանի Հանրապետության դեմ։ Ու մի անգամ այս տեղից առիթ ունեցել եմ սրա մասին խոսելու, բայց այդ քամիները մենք շատ լավ գիտենք, թե որտեղից են փչում։ Մենք շատ լավ գիտենք, թե որտեղից են փչում այդ քամիները, սիրելի ընկերներ։ Բայց ինչպես տելեգրամյան տարատեսակ պոստերով ձեր այդ կոչերը գնացին ու բախվեցին, չգիտեմ էլ ինչին, հավատացած եղեք, որ սա էլ է բախվելու դրան, որովհետև Հայաստանի Հանրապետությունը կա, Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան է ու Հայաստանի Հանրապետությունը հավերժ է։ Ու սա այս ուղերձը կարակ ուղղեք աշխարհագրական բոլոր ուղղություններով՝ արևելք, արևմուտք, հարավ ու հյուսիս, կարակ ուղղեք։ Շնորհակալություն։ Արփինե Դավոյան։ Դահլիճում չի։